Այսօր կայացավ Հանի Կարապետյանի գործով հերթական նիստը, մենք վերջին շաբաթներին անընդհատ ինչ-որ դատարանների դիմաց ենք նմանատիպ գործերով, ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին, որտեղ տպավորություն է, որ նոր ռեպրեսիաների ալիք է սկսվել։ Այդ այս ռեպրեսիաների շարքը արդեն քանի տարի է շարունակվում, և մենք ծնողներս էլ անմասը չենք ունացել ռեպրեսիաներից, բարտակիցներից երկուսը դեռ դատական պրոցեսների մեջ են, ճիշտ է, իրենք այս պահին կալանավորված չեն, նաև կարգավիճակում են, բայց ռեպրեսիաները շարունակվում է, և չգիտես ինչի անդրադարձ ձգձգվում է, չավարտվի, որպեսզի ասած մահակը միշտ ձեռքներով լինի։ Իսկ ինչ վերաբերվում է նոր ռեպրեսիաներին, նոր ռեպրեսիաները սկսվել է այն բանից հետո, երբ որ Նիկոլայը տարեց, որ պետք է 104 գյուղերը հանձնի, և շատ բնական ալիք ձևավորվեց։ Մի քանի օր առաջ էլ Տավուշ անուն հայրենիքի շարշումը ձևավորվեց, և այնտեղ ճրական տեղաբնակները և նաև տարբեր Հայաստանի շրջաններից ներկայացուցիչներ կան, և խորհուրդ է ստեղծվել, և այս ալիքի ֆոնի վրա փորձում են նոր ռեպրեսիաներ սկսել, և եթե ուշադրություն դարձրեցի, կարծեմ երեկերտի առաջևը դասախոսություն էր կարդում, և նոր արդեն թուրքական օրակարգ էր առաջադրվում, խոսքը վերաբերվում էր Արցախ բարին, երբ որ քմծիծաղով ներկայացնել, որ Արցախը դա 80-ականներին եղել է Իջևանի ռեստորան, և բոլոր ասում են մեծանան կգնանք Արցախ, իր համար երևի փոքր տարիքում անհասանելի է եղել, ամեն անգամ անցնելուց սովի զգացումը զգալուց ասել է, ես մեծանամ, ամես Արցախն եմ ջնջելու, և ինքը մեծացավ իրական Արցախը ջնջելուց, այնինչը, որ իրական Հայաստանը մենք ունեինք Արցախով հանդեպ, և նաև այն խոսույթը, որ իրական և դա արհեստական ձևավորված խոսույթ է, և շատ լավ էր, ես ճիշտ ասած գտնվում էի Տավուշում շաբաթ օրը, և ամենահուսալդողը նա էր, որ ոսկեպարտիզանների զգալի մասը շատ մեծ ստացված, վճռական էր դրամադրված, և նույնիսկ իրենց համայնքի ղեկավարը իր խոսքում ասեց, որ մենք թույլ չենք տա, որ սահմանը անցնի մեր բակով, դա է ոգևորողը։ Աղավնոյում էլ էին ոգևորված, ինչ անել, որպեսզի ոսկեպարում չկրկնվի նույնը։ Նայեք, Աղավնոյում մինչև աղավնոյ հասնելը ընդիրը կարանում էր այլ դաշտում, Հայաստանի իշխանությունները ձեռքերը լրացել են, և ընդեղ մենակ աղավնոյ բնակիչներով, եթե կհիշեք նույն կորնիձոր, երբ որ գնացին, որպեսզի ոգևորեն, ոգևորելը ինչ խոսք պետք է տեղացիներին, այդ շարշումները ձևավորվում են, որպեսզի տեղացիների ոգևորեն, եթե չգնային ոսկեպար, գյուղացիները հուսահատվածներով շատերը հնարավորա, որ լքեն իրենց տները, վաճառեն և ուղղակի գնային դուրսի։ Հիմա իրենց մեջ պայքարի ոգի ա ձևավորվել, և եթե պայքարի ոգին տարածվի ամբողջ Տավուշում և Տավուշից ամբողջ Հայաստանում, մեկը այնտեղ հայտարարվեց, ես էլ իմ խոսքում ներկայացրեցի, որ շարժումը սկսվում է Տավուշից, բայց ավարտվելու է Երևանում։ Ժողովուրդ, եթե գնում ենք Տավուշ և փորձում ենք այնտեղ ինչ-որ բան անել, նպատակը վերջնանպատակը ազատվել օրվա իշխանություններից, որպեսզի կարողանանք փրկենք և Տավուշ աշխարհը և մնացած ամբողջ Հայաստանը։ Եթե որևէ քայլ չանենք, Տավուշի 4 գյուղերը հանձնելուց հետո արդեն 4 անկլավներին կազդի, նոր բաներ կհելարի, մինչև այս պահը, չգիտեմ, որ քարտեզներով 29,800 էր, հետո կթավ հանրագիտարան մի տեղից, ոնց որ ասում են բրիտանական գիտնականները, հիմա էլ բրիտանական քարտեզների մեջից կթավ ինչ-որ քարտեզ, որ 27,442 սա թե ինչա, վաղը կարող է իրանց նկողեց մի ուրիշ կարտեզ գտնի, որը որ 25,000 է, հետո նույն ձևի իրական և պատմական Հայաստան այս խոսույթը, բերի ասի այդ 4 գյուղերը մերը չենք, իրական Հայաստանը առանց այդ 4 գյուղերի է, հետո երբ որ Ադրբեջանը պահանջեց Սյունիքի հատվածը, կտակ ասի իրական Հայաստանը առանց Սյունիքը, հետո կասի իրական Հայաստանը մենակ Երևաննա, հետո Երևանը չինի, կասի ժողովուրդ, պարզվեց, որ մենք իրական Հայաստան չենք էլ ունեցել, միայն պատմական Հայաստանը, որը դա էլ չունենք։
Այս առումով ընդդիմությունը շատ չի ուշանում, որովհետև մենք արձանագրում ենք, հա, անընդհատ այն ամենն անում ենք իշխանությունը, բայց դրա հակընդդեմ քայլերը գործուն չի երևում։ Ինչ խոսք, ընդդիմությունը ուշանում է եւ բավականին շատ է ուշացրել, ոնց որ դուք ներկայացրեցիք եւ Աղավնոն եւ Վերցորը եւ Սուսը երբ որ հասնացին այն ժամանակ էլ ամիքի կար, բայց ուղորթող չկար։ Հիմա չգիտես ինչի, ես գիտեմ ինչով, Պակարտ Սրբազանը իր ձեռքը վերցրի այդ շարժումը, ինքը ինչպես ասեց, քաղաքականությամբ չենք զբաղվում, զբաղվում ենք կյանքեր կրկելով, հայրենիք կրկելով։ Հանդիպությունը փորձի իր ռեսուրսով, իր ուժերով օգնի այդ խորհրդին և այդ ալիքը հաշվեց տարածվի նաև մյուս մարզեր և վերջնական հասնի Երևան։ Մի նոր թեզ էլ առաջ քաշել իշխանությունը, այսօր ես տեսա, ընդամենը Քոչարյանն էր կարծել, որ ցեղասպանության հետ կապված ասում էր, իրական Հայաստանը հետամուտ լինելու, որպեսզի այդ 1.5 միլիոն զոհերը անուն առ անուն գտնի ինչ պայմաններում են մահացել զոհը և այլն։ Դե չեմ ուզում վատ բառեր ասեմ, բայց մինչև հիմա հանձնաժողովի նախագահ լինելով և 44-օրյա պատերազմը ուսումնասիրող հանձնաժողովի նախագահ լինելով հանդերձ, դեր 44-օրյա պատերազմի զոհերի անունները դուք չեք հրապարակել և նաև ով որ ինչ պայմաններում ասող է։ Նույնիսկ 22 թվականի սեպտեմբերի 13-14-ի 200 անունը չեք կարողացել անել արդեն 2 տարի առաջ։ Ուզում եք 100 քանի տարի առաջվա 1.5 միլիոն, երբ որ դերսորի անապատներում, չգիտես, անձնագիրը չնուցել, բան իրանց անուն ազգաններով գտնեք, հրապարակեք։ Այսինքն աբսուրդի ժանրից է, էլի։ Ձեր օրոք սպանդը տեղի ունեցածը չեք կարող հրապարակեք և անուն ազգանները մինչև հիմա չգիտենք։ Ձեր ասելով, չգիտեմ, 4000 քանի 100-ը, մեր իմանալով շատ ավելի շատ է։ Հրապարակեք, իմանանք, որ դա դուք կարողանում եք, կանեք, որ զբաղվեք 15 թվականի ցեղասպասն 1.5 միլիոն զոհերով։ Իրական Հայաստանը անդրադառնում է դրան։ Հրաժարվում են ցեղասպանությունից, ուզում են սահմանադրությունից հանեն, այդ զոհերի անուններն են ուզում հրապարակեն, այն էլ 1.5 միլիոնը գրեն պատին եղերնի ուշարձանին։ Աբսուրդ և մանիպուլյացիա, հերթական սուտը, հերթական իրենց հավատացողների ուղեղները լվանալը, բայց արդեն պայթել է փոչիկը և ժողովուրդը հասկանում է, Բակրատ Սրբազանի խոսքը շատ ուսադրող էր և ժողովուրդը արդեն հասկանում է, որ օրվա իշխանությունները ուղղակի ամենքայլափոխի ստում են։ Շնորհակալ եմ։